բոլորս, չնայած եղանակային վատ պայմաններին, բայց հաշվի առեք, որ անձրևը մաքրում է բոլոր հետքերը, այս աղտը, որ կուտակված է մեր երկրում, եւ աղբը, որ կուտակված է, մաքրվելու է հենց այս պահից, եւ հաշվի առնելով այս շեքում ծվարած դիպուկահարների թիկունքում ծվարած ԿՓ-ի 72 պատգամավորներին մենք այդ հոգսել ենք հոգում, ինչպես որ հոգալու ենք մեր հետագա երկրի ոտքի հանելու բոլոր հոգսերը, մենք հոգացել ենք այդ հոգսը եւ դեհատնից, քանի որ իրենք չեն կարող այդքան չկաճություն ունեն դուրս գալու, դեհատնից գնել ենք պամպերսներ, հաշվի առնելով իրենց զարսափը, իրենց վախը, այնպես որ հիմա կտեղադրենք այստեղ, իրենք կարող են մեզնից հետո, քանի որ զարսափում են հայկանանցից, մեզնից հետո դուրս գալ եւ վերցնել, հաստատ պետք կգա, իսկ կապիտուլյանտին 6 հատ է հասնում, այստեղ 78 հատ է, 71-ը նրանց եւ 7-ն էլ կապիտուլյանտին։ Ժողովուրդ ջան, այսպես սիրուն հենում են դարպասների ներքևի մասում։ Ներքևի ներս պետք չի, սիրուն հենում են դարպասների մոտ։ Ներքևի մասում։ Ես աշխատել եմ այստեղ, իսկ հիմա հարգանք չունեմ այս կառույցի նկատմամբ։